շնորհակալություն։ Ես բարև ձեզ նորից, հա, ես ինձ համար լեգենդար կառույց եմ եկել, որովհետև հատկապես մեր ոլորտի աշխատակիցները եւ այլն լեզվի կոմիտեն մեր կյանքում միշտ կա։ Ու միշտ հիմնականում կային իմաստով, երբ որ ասվում է, սա չի կարելի։ Դրա համար ինձ հետաքրքիր նաեւ գալ եւ բացահայտել այս հիմնարկը, տեսնել ովքեր են այդ քաղաքականությունը որոշում, որն է համարվում ճիշտ հայերեն, որը չէ։ Ու մեկ էլ կխնդրեմ, եթե շատ սխալներ անեմ, խիստ չվերաբերվեք։ Շատ լավ, կադրից դուրս սխալներ կարելի է, կադրից ներս նախընտրելի չի, այս միանգամից։ Կփորձեմ, ես մի քիչ խնդիր ունեմ, փողոցային չէ սխալ կլինի, ժարգոնային բառեր կամ խոսակցական բառեր օգտագործելու, հուսամ թեթև կնայեք դրան։ Դրա մասին կխոսենք իհարկե։ Շատ լավ, կխոսենք, ինչի հետ նաև համընկավ մեր այցը, նորոգումը տեղի ունենում շենքում, պատմեք ինչա կատարվում։ Ուրեմն լեզվի կոմիտեի գործառույթները ընդլայնվում են եւ նոր շրջանառված լեզվական պետական քաղաքականության հայեցակարգով այդ ընդլայնված գործունեությունը հնարավորինս նորմալ իրականացնելու նպատակով մեր ներկայիս գոյություն ունեցող տարածքին հավելվել է նոր տարածք եւ մենք վերանորոգման հատվածը սկսել ենք նոր տրամադրված տարածքից, հետո պիտի անցնենք արդեն մյուս տարածքները վերանորոգելուն։ Եվ այս առումով լեզվի կոմիտեում փոփոխություններ են սպասվում, նաեւ կառուցվածքային փոփոխություններ, որոնք հնարավորություն կտան նոր լեզվական քաղաքականություն իրականացնելու համար։ Էնպես որ երբ որ դուք ասեցիք ձեր շրջանակներում տարածվածն ինչն է կարելի, չի կարելի, կխոսենք նոր քաղաքականության մասին, թե ոնց ենք վերանայել այդ հարցը կարելի եւ չկարելի։ Ավելի խստացրել, թե ավելի կխոսենք, գաղտնիքներն ընթացքում բացենք։ Շատ լավ, իսկ ընդլայնվել ասելով գործառույթները ինչ նկատմամբ կա, այսպես պարզ։ Այո, տեսեք, ուրեմն այդ ընդլայնման Իհարկե, ուրեմն լեզվական ոլորտի զարգացման ծրագրեր են մշակվել, երկուսը հիմա արդեն ընթացքի մեջ են եւ նախատեսվում են բազմաթիվ այլ ծրագրեր։ Լեզվական ոլորտի ծրագրերի մաս են կազմում նաեւ ազգային փոքրամասնությունների լեզվական իրավունքների իրացման հարցը առնչվելով մնացած ոլորտներին, լեզվական բազմազանության հարց ունենք մենք Հայաստանի Հանրապետությունում, որը ներկայիս քաղաքականության բարձրանագրում ենք, ուրեմն այս քաղաքական եւ ընդհանրապես լեզվի կոմիտեն ինքը որպես քաղաքականություն մշակող կառույց սկսի հանդես գալ, ավելի լայնորեն ըմբռնված, կասեմ ներկայիս քաղաքականությունը ինչպես է ըմբռնվում եւ ինչ նոր բան ենք մոտեցում ենք որդեգրել դա։ Շատ լավ, այստեղ ինչպես հասկանում եմ, ձեր աշխատասենյակն է լինելու ապագա։ Ոչ միայն։ Հա, ես կառաջարկեմ տեսնենք ինչ է լինելու եւ հետո արդեն կգնանք թե ինչ կա այնտեղ, թե ինչ կա այս պահին, այնտեղ կզրուցենք նաեւ։ Սա աշխատասենյակն է նախագահի, ապագայում կահավորված այլևս, հույս ունեմ հաջորդ հաղորդման ժամանակ, երբ որ որոշեք նորից լեզվի կոմիտե այցելել, կունենանք արդեն կահավորված սենյակ։ Տեսարանը իհարկե փոխվում է, մյուս սենյակում դուք կտեսնեք ավելի հետաքրքիր տեսարան քաղաքային առումով։ Այստեղ էլ վատ չէ, ասեմ գրավիչ տեսարան է, այսինքն ցանկություն կարող է առաջացնել այստեղ աշխատելու առնվազն։ Ինձ անկեղծ ասած ոգեշնչում է Երևանի այս լանդշաֆտը, որտեղ ունենք եւ խորհրդային ժառանգություն, ունենք եւ առանձնատներ, որոնք այդ խորհրդային շրջանում են կառուցվել, եւ խորհրդային շրջանում ավելի փոքր հարմարեցված բնակարաններ, այս անհամաչափությունը մեր կյանքի անհամաչափությունն է։ Կոլորիտ եք դարձնում դրա մեջ, ոչ թե ինչ որ սխալմունք կամ ոչ, դա մեր ժառանգությունն է, ու այս ժառանգությունը անընդհատ աչքի առաջ ունենալով աշխատելը կարծում եմ շատ օգտակար է։ Հիմա մյուս կողմից այդ տեսարան կտեսնենք, դա էլ է շատ կարևոր, կխոսենք դրա մասին։ Նորոգումը ձեր նորոգումներից է թե այլ նորոգում։ Վերևի հարևանը նորոգում է իրականացնում հիմա այս պահին։ Ընդհանուր քանի հոգի է այս հիմնարկում աշխատում։ Փոքր կառույց է, եթե մարդկային ռեսուրսների առումով ենք նայում, 19, որի մեջ մտնում են երկու բաժինները՝ լեզվական վերահսկողության եւ վարչական իրավախախտումների, իրենց աշխատակիցներով եւ բաժնի պետերով, եւ նաեւ օգնականներ, նախագահի տեղակալ, նաեւ մեր տարածքը կարգի բերող հավաքարարը։ Հասկացա։ Իսկ այստեղ կահավորումը դիզայնը դուք եք որոշելու անձամբ։ Այո,
ոնց որ թե այդպես ստացվեց, որովհետև նաև աշխատանքային միջավայրը պիտի որոշակիորեն տրամադրող լինի աշխատանքի համար։ Մեր լուծումները հիմնականում շատ մինիմալիստական լուծումներ են, ինչպես տեսնում եք, ընդհանուր վերանորոգման առումով, կահավորման առումով նույնպես, ուղղակի լինի մինիմալ ապահովված միջավայր աշխատանքի համար։ Լինելու է սենյակում կամ տարածքում ինչ-որ այնպիսի բան, որ ձեզ ճանաչողները հասկանան, որ այսպես ասած ձեր մատը խառն է։ Չի կարող նման բան չլինել, որովհետև սովորաբար մարդիկ, որոնք ովքեր աշխատում են տարածքներում, փորձում են տարածքները մաքսիմալ իրենց հարմարեցնել, թեև մյուս սենյակում մի քիչ ուրիշ պատկեր կունենանք, բայց միևնույն ժամանակ մտածում եմ անել այնպես, որ նկատի առնելու, որ ես հավերժական չեմ այս կառույցում։ Այդ այժմ ասեմ, որ հաջորդ նախագահ, բայց այդ դա ի՞նչն է լինելու, որ հասկանան, այստեղ Սիրանուշ Դվոյանը մասնակցություն է ունեցել դիզայնի կամ էսթետիկայի առումով։ Ինձ թվում է մինիմալիզմը, որովհետև ասացի մինիմալ ենք բանալու, կահույքի մաս չկա, որ դրանք ֆունկցիոնալ պիտի լինեն, պիտի լինի աշխատասեղան, համակարգիչ, փոքրիկ անկյուն, որտեղ փոքր քննարկումներ կարելի է անել, ընդամենը այդքանը։ Քանի այս վերանորոգումը մեր զրույցը վերջնական չի ընդհատել, առաջարկում գնանք ձեր ներկայիս աշխատասենյակ ու արդեն բովանդակային նաև զրուցենք։ Շատ լավ, համեցեք։ Մենք ձեր ESPA-ի հիմնական աշխատասենյակում ենք, մինչև այնտեղ նորոգումը կավարտվի։ Հետաքրքիր է լեզվի կոմիտեի նախագահի օրը աշխատանքային ինչպես է սկսվում, հա, ինչն է ձեր առաջին մոնիտորինգի ուսումնասիրության ստուգելու առարկան, երբ եկաք աշխատանքի առավոտյան։ Ինձ մեն բոլոր պետական հիմնարկություններում, այդ թվում նաև լեզվի կոմիտեում առաջի գործը համակարգիչը բացել, տեսնել թե Մալբրի համակարգով ինչ գրություններ ունենք, որոնք հրատապ են կամ հրատապ չեն, եւ նաև ինչ ժամկետներ ունենք գրություններին պատասխանելու առումով, սա ոնց որ առաջին հիմնական աշխատանքն է։ Հետո դրանից հետո արդեն գալիս են մնացած աշխատանքները օրվա կտրվածքով, հանդիպումներ ենք ունենում, քննարկումներ ենք ունենում, պարտավորություններ, որոնք որ պետք է կատարենք եւ այսպես շարունակ։ Դրանից հետո արդեն սկսում է պլանավորվել մնացած ավելի մեծ, այսպես ասած, աշխատանքները։ Նորոգման ձայնի դեպս տեղից էլ անպակաս, բայց կդիմանանք մի կերպ, կարևորը զրույցն է, բայց հետաքրքիր է, այսպես ձեր առաջին թիրախը, թե պարզ լեզվով ասենք, այսինքն մենք պատկերացնում ենք, որ լեզվի կոմիտեն հետևում է լեզվի պահպանությանը, հայոց լեզվի տվյալ դեպքում։ Այդ ինչն է ձեր առաջին թիրախը, ինչն եք ում կամ ինչին եք առաջին հետևում, որպեսզի տեսնեք խախտվել է արդյոք հայոց լեզվի անարատությունը, թե ոչ։ Շատ լավ հարց է եւ եկեք այդ հարցից էլ ես սկսեմ այսպես ասած ներկայիս գործող քաղաքականության եւ հետո արդեն նոր առաջարկված հիմնադրույթներով առաջարկված քաղաքականության մասին խոսել։ Այո, լեզվի կոմիտեն ի սկզբանե ստեղծվել է որպես լեզվի տեսչություն, որովհետև ունենք սահմանադրական կետ, որը վերաբերվում է հայերենի պետական լեզու լինելու հանգամանքին, դրանով պայմանավորված նաև օրենք եւ օրենքում ամրագրված հայերենի պարտադիրության պահանջ ունենք, որը պիտի պահպանվի հանրապետության կյանքի բոլոր ոլորտներում։ Դրա վերահսկողության մասն է, որ լեզվի տեսչությունը տարիներ շարունակ իրականացրել է, հետո արդեն 2000-ական թվականներին լեզվի տեսչությունը, լեզվի կոմիտե, ներողություն, լեզվի տեսչություն որպես տեղափոխվել է արդեն Կրթության գիտության նախարարության առընթեր մարմին, որպես սկսել է գործել եւ 2018-ից սկսած բանի տեսչական մարմինների բարեփոխման համատեքստում լեզվի կոմիտեն դարձել է լեզվի կոմիտե, լեզվի տեսչությունը վերափոխվել է դարձել է լեզվի կոմիտե։ Բովանդակային փոփոխություն ըստ էության այդ ժամանակ չի իրականացվել եւ լեզվի կոմիտեն եւ կառուցվածքով եւ գործառույթների առումով հիմնականում շարունակել է կրկնել տեսչության գործառույթները։ Այդ առումով իհարկե խնդիր ունենք, որովհետև քաղաքականություն մշակող կառույց պիտի լինի լեզվի կոմիտեն, ինչպես բոլոր կոմիտեները Հայաստանի Հանրապետությունում, եթե այլ կարգավիճակ տրված չի այդ կոմիտեներին, ինչպես ասենք պետական եկամուտների կոմիտեն է, որը միևնույն ժամանակ վերահսկողական գործառույթ ունի։ Այլ հարց է լեզվական քաղաքականության վերահսկողության մասը, ինչպես ենք սահմանում, հիմա ներկայում ինչպես պիտի սահմանենք եւ նաեւ ինչպես պիտի իրականացնենք այդ վերահսկողության մասը։ Հիմա գալով նոր մշակվող քաղաքականությանը, տեսեք
Հայաստանի Հանրապետությունում հայերենը որպես պաշտոնապես արձանագրված լեզու, նաև անկախության առանցին պետականության շրջանում 90-ական թվականներից է սկսում, եւ այս 30 տարիների ընթացքում պետք է անկեղծորեն խոստովանել, որ կյանքի բերումով այնպես է ստացվել, որ իսկապես հայերենը այլևս շատերիս համար ինքնաբերաբար հասկացվում է, որ դա ոնց որ մեր առօրյա լեզուն լինելուց բացի մեր պաշտոնական գործածության լեզուն է եւ ընդհանրապես կյանքի բոլոր ոլորտները սպասարկող լեզու է։ Պետական լեզվի կարգավիճակը այդպիսին է, որ պիտի ինքը սպասարկի բոլոր մեր օրենքում էլ այդպես արձանագրված է։ Այլ հարց, որ 90-ական թվականներին, երբ որ կառույցը ստեղծվել է եւ օրենքը գրվել է, հիմնական հարցը եղել է ինչպես անել, որ պետական լեզուն ինստիտուցիոնալանա։ Եվ օրենքը հիմնականում գրված է սրա շրջանակներում։ Այս համատեքստում իհարկե անտեսվել է այն, որ Հայաստանի Հանրապետությունը ունի լեզվական բազմազանություն։ Հիմա ձեր տված հարցը եւ մտավախությունը, որ վերաբերում է նրան, որ եթե մի քիչ ճիշտ չխոսեմ, եթե այսպես, եթե այնպես, վերաբերվում է հենց այս ըմբռնմանը, որովհետև մենք ես դրա համար ասի կադրից դուրս, այո, կարող ենք եւ բոլորս խոսում ենք առօրյա լեզվով։ Բոլորս մեր ընտանիքներում եւ առօրյա հարաբերություններում ունենք լեզու, որն օգտագործում ենք, բայց եւ առանցին սոցիալական խմբեր ունեն իրենց լեզուները, որոնցով հաղորդակցում են։ Բժիշկներն իրենց ներքին լեզուն ունեն, դուք հեռուստատեսության աշխատակիցները ձեր լեզուն ունեք, մենք պետական պաշտոնյաները մեր հայերեն ունենք, որով իրար հետ հաղորդակցում եւ հասկանում ենք։ Հիմա սրանք բոլորը հայերեններ են ի վերջո, բայց կոնկրետ իրադրությունում օգտագործվող հայերեններ։ Խոսքը նրա գրական հայերենի մասին է, որը ընդունված է որպես պաշտոնական լեզու։ Եկեք հենց իմ օրինակով շատ կարևոր հարց կա ինձ համար, որը ես կուզեի հենց ձեզ հետ քննարկեի, օժանդակ բայի մասին է խոսքը։ Ես անկեղծ եմ ասում, եթե ես հիմա ձեզ հետ խոսեմ օժանդակ բայով, ես այրով եմ խոսում հիմնականում, ինչը եկեք համարենք վատ է։ Բայց եթե ես էով խոսեմ ձեզ հետ, դա ես չեմ լինի։ Այսինքն դուք իմ անկեղծությանը նաև չեք հավատա, որպես ձեզ հետ հարցազրույց վարողի։ Ինչ անեմ այդ խնդրի հետ։ Տեսեք, I եւ A-ի գործածությունը Կներեք, նույնն էլ պաշտոնյաների հարցում, օրինակ պաշտոնյաներ կան, միջին, բարձր եւ այլն, որոնք այրով են խոսում եւ ավելի մատչելի ու ընկալելի են դառնում ինձ լսողների համար, ժողովրդի համար։ Գիտեք, արդեն այ գործածությունն է փոխարեն այնքան տարածված է հայերենում, ես հիմա այնքան չասեցի, այնքան ասեցի, հենց նկատի առնելով, որ մենք կենթանի զրուցում ենք իրար հետ, եւ եթե ես նստեմ փաստաթուղթ գրեմ, չեմ գրելու այնքան, այլ կգրեմ այնքան։ Այնքան է նորմալացել կամ նորմավորվել տարածվածության առումով, որ մտածել, որ բնական կլինի այս թե այն, ինձ թվում է մի քիչ արհեստական հարց է։ Կան մարդիկ, որոնք երով են խոսում առօրյայում եւ չի ընկալվում որպես վերամբարձ կամ պաշտոնական խոսք։ Կախված է նրանից մարդը ինչպես է կառուցում իր խոսքը։ Եվ այդ կառուցելու ընթացքում, եթե այն շատ բնականորեն է աշխատում, կարող է լինել այդպես եւ հակառակը կարող է լինել անբնական։ Չէ, բայց այ համար նկատողություն եմ։ Ես հիմա չեմ նկատի չունեմ, որ հիմա անձամբ իմ մասին պետք է խոսենք, բայց այ կիրառությունը պաշտոնական ինչ որ հանրային, այսպես վայրերում շատերի կողմից ընկալվում է որպես անգրագիտություն, անարգանք դեպի հայերենը եւ այդ թվում եւ հաղորդավարների եւ պաշտոնյաների եւ այլն։ Ես դա նկատի ունեմ։ Ինչքանով եմ հիմա ես մեղք, այսպես ասած, 10 բալանոց համակարգով, ինչքանով է սխալ հիմա որ ես այրով եմ խոսում կամ պաշտոնյան այրով է խոսում, ասենք ասուլիսի ժամանակ։ Տեսեք, եթե մնում ենք այդ կենթանի լեզվի տրամաբանության մեջ, այդտեղ մեծ խնդիր չկա։ Եթե գալիս ենք, որ հատուկ մեսիջ է ուղարկվում, հատուկ բան ենք ուղարկում մարդկանց լսարանին մեր, այդ դեպքում պիտի մտածենք նաև մեր խոսքը կառուցելու մասին։ Ես նկատի ունեմ նաև պաշտոնյաներին եւ չմոռանանք, այդպես խոսելով մենք որ լսարանի հետ ենք խոսում, ինձ թվում է նաև խոսքի այս ընտրությունը պայմանավորված է նրանով, թե մենք որ լսարանի հետ ենք ի վերջո խոսում։ Կարևոր է նկատի առնել այդ լսարանը, կներեք ես հանրային հեռուստաընկերությունում մի քիչ ուրիշ կերպ կարող եմ խոսել, բայց չգիտեմ, ասենք գնալ հանրային ռադիոյում ուրիշ կերպ խոսել եւ գնալ մեկ այլ հեռուստաընկերություն, շանթ հեռուստաընկերություն ուրիշ կերպ խոսել, որտեղ լսարանները տարբեր են։ Այրի թեման ամփոփելով եւս մեկ արդ, իսկ օրինակ գրականությունում եւ ֆիլմերում կերպարները կամ նարատիվը, պատմությունը կարող է այրով լինել ու դա նորմալ համարվի։
Գեղարվեստական ստեղծագործությունների մեջ ես այլ խնդիր եմ տեսնում, ընդհանրապես եւ թարգմանություններն էլ, որ այդ համատեքստում կատարվում են, ես այդտեղ այլ խնդիր եմ տեսնում։ Տեսեք, նախ պետք է մշակել այն մեծ շրջանակը, որի մեջ այով գործածությունը, լեզվի այով գործածությունը որոշակի մշակույթ ներկայացնի։ Եթե այդպիսի մեծ շրջանակ չունենք, այլ ընդհանրապես այերով ենք գրում կամ խոսում, դա այլ խնդիր է։ Մենք ունենք գրող, որը իրեն դիրքավորել է այդպես, որ ինքը բոլոր էերի փոխարեն պիտի ագրի։ Մարինե Պետրոսյանը 90-ական թվականներից սկսած, երբ որ ուզել է գրական հայերենը մոտեցնել առօրյա հայերենին, հատուկ դիրքավորել է եւ մինչեւ հիմա շարունակում է այդպես գրել։ Սա գրողի ստեղծագործական ընտրությունն է եւ նաեւ կոնցեպտուալ հարց է հարգանքի արժանի գրական ստեղծագործության ներսում։ Եթե գալիս ենք նույն ասենք հեռուստատեսությամբ հեռարձակվող գեղարվեստական ֆիլմերին, մուլտֆիլմերին եւ այլն, այդտեղ էլ պետք է տեսնել, էլի, այսինքն ինչ շրջանակ է այնտեղ եւ այդ այ գործածությունը հատուկ մշակույթ բերում է, թե չի բերում ի վերջո։ Երբեմն ինձ թվում է ուղղակի մեր թարգմանիչները դժվարանում են միջինացված լեզվով մատչելի գրական խոսք կառուցել եւ անմիջապես օգտագործում են հատկապես թարգմանությունների ժամանակ։ Հասկացա։ Երկրորդ հարցը, ցավոք մեր ժամանակը այնքան շատ չի, որ բոլոր ինձ հետաքրքրող եւ ոչ միայն ինձ հետաքրքրող հարցերից խոսենք, բայց դրա համար ես ընտրել եմ մի քանի sense կարևոր կետեր, էլի, կապված sense ձեր հիմնարկի sense գործառույթների հետ եւ նաեւ քաղաքականության հետ։ Երկրորդ հարցը, ես եւ ոչ միայն ես, բայց գրեթե ամեն օր մեր դպրոցական տարեքից տեսնում ենք, որ հայերենում կա մի փոքր մոլուցք բոլոր բառերը միջազգային թարգմանելու։ Այսինքն մենք չգիտես ինչի պարտադիր պիտի ունենանք մեր տարբերակը մի բառի, որը ամբողջ աշխարհում ունի մեկ տարբերակ, մեկ կիրառություն, չգիտեմ, ամերիկյան, անգլիական կամ հունական մշակույթից եկած, մենք պիտի մեր ունենանք, ամենավառ օրինակը համացանց բառ օրինակ, ամբողջ աշխարհը ասում է ինտերնետ, մենք ասում ենք համացանց։ Բայց նաև հետևողական չենք մենք այդ հարցում։ Օրինակ, ինչ ենք մենք ինտերնետը թարգմանում, բայց ֆիզիկա բառը չենք թարգմանում։ Ինչի՞ է այդ, այսինքն, որտեվ չի ստացվել հարմար բառ չենք գտել, ասենք դե լավ, ոչինչ, թող ֆիզիկան հայերեն տարբերակ չունենա, իսկ ինտերնետը թող ունենա։ Եվ ինչի համար է դա արվում ի վերջո։ Շնորհակալություն հարցի համար, որովհետև շատ կարևոր հարց է, եւ այստեղ էլ պետք է հաշվի առնել ինչ համատեքստերում է ընդհանրապես այդ ամեն ինչ հայերենացնելու, այսպես ասած, մոլուցքը արտնանում, երբ որ մենք պատկերացնում ենք, որ մեր լեզուն վտանգված է, իսկ վտանգվածության զգացողություն մենք ունենում ենք առհասարակ, երբ որ տեսնում ենք, որ ինստիտուցիաները չեն գործում եւ ինստիտուցիոնալ շարունակականության խնդիրներ են առաջացել, այդ դեպքում մենք ունենում ենք նման տագնապներ։ Երբ որ ինստիտուցիաները գործեն, նման տագնապներ մենք գրեթե չենք ունենա եւ մենք հանգիստ կլինենք փոխառությունների հետ, որտեղ ձեր ասած հարցը վերաբերում է փոխառություններին, ֆիզիկան փոխառել ենք, ոչ թե թարգմանել ենք հայերեն կաղապարներով, այլ մենք փոխառել ենք եւ այնքան ենք օգտագործել, որ այլևս մտքներովս չի անցնում, չէ, որևէ մեկին հարցնենք ֆիզիկան ինչ է կամ ինչերեն է, ինքը միանգամից կասի հայերեն։ Բայց ինտերնետն էլ երբ որ երկար գործածություն շանս չենք տվել ինտերնետին, հասկացա, հենց դուրս եկա, մենք արագ կողմնորոշվեցինք այդ նկատի ունենք։ Տեսենք, ժամանակաշրջանը 90-ականներից մինչև հիմա բավականին հետաքրքիր ժամանակաշրջան է, եթե մեկը որոշի սոցիոլոգիական կտրվածքով լեզվաբանական ուսումնասիրություն իրականացնելու, տեսնելու համար ոնց են այս տարբեր ձևերը իրար կողքի գոյատևում եւ նաեւ ոնց են իրար հետ մրցակցում ի վերջո, էլի, որովհետեւ այո մենք կենցաղում առօրյա խոսքում ինտերնետ կասենք, համացանց չենք ասի, բայց հենց որ գանք որոշենք, որ մի տեքստ պիտի գրենք, ուղարկենք որևէ տեղ, անպայման կգրենք համացանց, չենք գրի ինտերնետ։ Այս ինքը շատ հետաքրքիր երևույթ է եւ ասում եմ, եթե որևէ ուսումնասիրություն արվի, շատ հետաքրքիր պատկեր կարող ենք մենք ունենալ այս հատկապես վերջին տասնամյակներում տեխնոլոգիական լեզվի թարգմանելու եւ չթարգմանելու հետ կապված։ Եվ մի հատ էլ հարց, էլի կարծում ոչ միայն ինձ հետաքրքրող, ժարգոնային բառերի կամ որոշ բառեր, որոնք գրականորեն ճիշտ են, բայց այսպես խոսակցականում այլ իմաստով են կիրառվում, ինչի այդ բառերը չեն մտնում բառարան։ Բերեմ օրինակ, մենք ունենք թույն բառը, որը նշանակում է թունավոր ինչ-որ նյութ, որից եւ այլն։ Բայց նաեւ խոսակցականում թույնը, այդ թվում եւ ես կիրառում եմ որպես ինչ-որ բան գովալու, այսպես միջոց, թույն երգ։ Բայց եթե, չգիտեմ, 500 տարի հետո բացեն հայերենի բառարանը կամ բացեն հայերեն տեքստ, որտեղ ինչ-որ մեկը կիրառում է, դա կամ գտնեն այս տեսանյութը, որտեղ ես ասում եմ թույն երգ, ու փորձեն դա հասկանալ ես ինչ նկատի ունեմ, բառարանը կբացեն, կտեսնեն, որ ես նկատի ունեմ, որ այդ երգը թունավոր է, այսինքն կոնտեքստը չեն հասկանա։
Ինչի օրինակ մենք Օքսֆորդի բառարանի պես, որտեղ ամեն տարի 100-ից ավել բառ է մտնում, որովհետև ինքը շատ է կիրառվում եւ իրենք դա ֆիքսում են, ինչի մենք այդպես չենք անում։ Եկեք ձեզ հիասթափեցնեմ ասելու համար, որ մենք սկսել ենք նման նախագիծ։ Սկսել ենք։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն մենք մինչև հիմա ինչ որ ունենք, մեր բառարաները, նորմատիվ բառարաները, որոնց հղում է լեզվի կոմիտեն, այդ թվում երբ որ լեզվական պարզաբանումների հարց է առաջանում, ամենանոր բառարանը որ համապարփակ բառարան է խորհրդային շրջանում է վերջինները 80-ական թվականներ կարող ենք ասել դրանից հետո մեր բառարաններում լեզվագործածության իմաստային հարստացման բան չենք ունեցել վերանայում չենք ունեցել նորմատիվ բառարաներում շատ քիչ բառարաններ ունենք որոնք որ այդ նորմատիվ բառարաններն են հետո 2000-ականներից հետո ստեղծվել եւ այդ ձեր ասած բառաշերտը մտել է դարձվածաբանական բառարաններն ահագին փորձել են դա արձանագրել բայց ինչ որ դուք ասում եք քաղաքային խոսվածքին բնորոշ բաներ են դրանք հիմնական ոչ թե ժողովրդական լայն առումով այլ քաղաքային խոսվածքին բնորոշ բաներ են որոնք չեն արձանագրվել մենք հիմա մի մեծ ծրագիր ենք մեկնարկել լեզվական տեխնոլոգիաների ծրագիրն է որ իրականացնում ենք 2025 թվականից սկսած եւ այդ ծրագրի մի կարեւոր բաղադրիչն է էլեկտրոնային բառարանների ստեղծումը ընդհանրապես ծրագրով հարցը դրված է հայերենի կենսունակության հարցն է դրված թվանշային դարաշրջանում եւ տեխնոլոգիական զարգացումների դարաշրջանում բազմաթիվ բաղադրիչներ ունի այդ ծրագիրը բայց ձեր հարցի համատեքստում շատ կոնկրետ էլեկտրոնային բառարաների հարց է դրված եւ հիմա ստեղծվում է բառարանը մինչեւ տարեվերջ ես հույս ունեմ որ մենք կկարողանանք արդեն ներկայացնել լայնորեն հանրությանը եւ այդ բառարանները մեզ թույլ կտան արձանագրել մեր լեզվական ամբողջ հարստությունը շատերիս համար ընդունելի կամ անընդունելի դուրեկան կամ ոչ դուրեկան, բայց դա այն է, ինչ որ մենք ունենք այսօր օգտագործվող լեզուն։ Նաև կարող ենք վիճակագրական տվյալներ ունենալ հասկանալու համար ձեր ասածը, որ այս թույն երգը ինչքան հաճախ է օգտագործվում մեր հասարակության մեջ ժամանակային կտրվածքով եւ դա ինչ է նշանակում եւ ժամանակ։ Դե համատեքստ բառն էլ է հետաքրքիր, մենք տեքստը ողել ենք հունական, բայց նախդիրը մերն է համա ամբողջ աշխարհը ասում է կոնտեքստ մենք համա տեքստը մի քիչ մեր աղը այսպես ասած հայկական ավելացրել ենք ես այդտեղ շատ մակրամոլ չեմ անկեղծ ասած ես այո ես զուգահեռաբար օգտագործում եմ նաև կոնտեքստը եւ համատեքստը եւ այս ցայլ պիտի նկատի ունենանք խառն է մեր լեզուն եւ այս լեզվի խառը լինելը մենք պիտի ընդունենք որպես առավելություն ոչ թե որպես թերություն տեսեք այս հարցազրույցի իմաստներից մեկը նաև այն է որ մարդիկ որովհետեւ միշտ լեզվի կոմիտեն կամ ինչով է լեզվի տեսությունը պատկերացրել են մի կարծրացած հիմնարկ որը նույնիսկ աբսուրդի հասնող ինչ որ նկատողություններ է անում թարգմանություններ եւ այլն բայց Նաև դրա համար ուրախ եմ որ այս զրույցը կայացավ, որպեսզի հասկանանք նաև նախագահը, հա, լեզվի կոմիտեն ինչ վերաբերմունք ունի հենց հայոց լեզվին։ Ու ձեր վերած օրինակը, որ ասեք Երևանը դուք կոլորիտ եք համարում, երբ որ այսպես քաոտիկ նույնիսկ ինչ որտեղ ճարտարապետություն է տիրում, նույնն էլ լեզուն գուցե հենց դրանով է սիրուն, որ պետք չի ինքը լինի կայացրած։ Քանի ժամանակը մոտենում է ավարտին, ասեք ձեր աններելի սխալները հայերենում, երբ որ դուք տեսնում եք, չգիտեմ, որևէ պաշտոնյա հաղորդավար Երբ անում է դա, այդպես է խոսում հայերեն, դուք հունից դուրս եք գալիս։ Եթե խոսքը գրավոր խոսքին է վերաբերում, ինձ համար գրեթե անըմբռնելի է, ոչ թե անտանելի, այլ ըմբռնելի է, երբ որ կարող են տրանսլիտով գրել միմյանց։ Կապ չունի որտեղ են գրում, Messenger-ով են գրում, Facebook-ում post են անում, թե չգիտեմ ինչ։ Մի ժամանակ այդ խնդիրն ունեինք, որովհետև չունենք ստեղնաշար հայերենացրած, հիմա ունենք բարեբախտաբար հեռախոսների վրա նույնպես ունենք, ուրեմն այս տրանսլիտով գրությունը կապ չունի ով է գրողը, մենք նաև կարող ենք բան ստանալ, չէ՞, տեղեկություններ ստանալ տարբեր կառույցներից եկող տեղեկություններ, որ Messenger-ով մեզ գալիս է եւ լատինատառ է։ Անընդունելի է դա ինձ համար, ոչ միայն օրենքի խախտում է, այլ նաև մարդկայնորեն անընդունելի, որովհետև հնարավոր չի լատինատառ գրությամբ կարդալ հայերեն։ Մենք որ հայերեն ենք ասում, նկատի ունենք հայերենը բառերով, քերականությամբ եւ գրության ձևով։ Իսկ բանավոր աններելի։ Բանավոր խոսքի հարցը ուրիշ է։ Ինձ համար հավասարաչափ անտանելի է վերամբարձ ճոռոմ խոսքը։ Հա։ Եվ նույնքան անտանելի է բան հատուկ նկատառումներով կոպտացրած բան առօրյա խոսքը կամ գռեհկությունը։ Կարող են դրանք համեմվել խոսքի մեջ, որովհետև կարող ես միտք արտահայտել եւ մի գռեհկաբանություն օգտագործել, որով համեմվում է խոսքը։ Եթե համեմվում է, այո, բայց երբ որ հատուկ դիրքավորված գռեհկաբանությունն է, սա արդեն կարող է հասնել վիրավորանքի։
Սա արդեն վիրավորանքի շեմը կարող է հատել էլի անձնապես մարդկայնորեն։ Եվ մյուսը հատուկ ճոռոմացրած բառապաշարն է, երբ որ ուզում ենք շատ գրական լինել, մեկ էլ ստացվում է շատ անհամ բան։ Մենք ոչ թե միտք ենք արտահայտում, ոչ թե փորձում ենք բովանդակությունը ձևակերպել, այլ ուղղակի սիրուն բառեր ենք ասում, որպեսզի ցույց տանք ինչքան կարևոր էր այդ միտքը մեզ համար կամ երևույթը։ Ես նաև նկատի ունեի, չգիտեմ, օրինակ մեղանչել բառի սերիայից է, երբ որ շատերը սխալ կոնտեքստում են իրան օգտագործում, այդպեսի բանը չկա, ասես ձեր ականջը ծակում է։ Դե հենց դա եմ ասում, երբ որ մարդը բովանդակություն չի արտահայտում, միտք չի արտահայտում, բնականաբար սկսում է մտածել հետաքրքիր, օրինակ օքեյ է։ Նայած որտեղ է օգտագործվում, սա էլ է գրավորը որտեղ, եթե Messenger-ով երկու ընկեր իրար մեսեջ են գրում, մեկը օքեյ է գրում, թող գրեն օքեյ, բայց եթե չգիտեմ, ինձ պաշտոնական պատասխան է գալիս նամակով, ասենք գրում ենք իրար, ասում են օքեյ, ոչ։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ սկզբում ասացիք, որ հաջորդ նախագահ լեզվի կոմիտեի եւ այլն ունեք, այսպես ձեզ համար նախատեսած կարիերա, եթե կարելի այդպես ասել, ունեք այստեղից էլի շարժվելու տեղ ունեք, թե սա ձեր երազանքների գործն է։ Անկեղծ ասած, շատ լավ հարց է, որովհետեւ մարդիկ բոլորը ունեն երազանքներ, դրանք փորձում են իրականացնել։ Ես էլ եմ բնականաբար ունեցել եւ ունեմ երազանքներ, որոնք իրականացրել եւ շարունակում եմ իրականացնել։ Ճիշտ ասած, պետական պաշտոնյա դառնալը իմ երազանքների մեջ չէր։ Իմ երազանքների մաս է եղել դասավանդելը, իմ երազանքների մաս է եղել գիտնական լինելը, որոնք որ իրականացրել եմ, բայց պետական պաշտոնյա լինելը անկեղծ ասած երազանքների մաս չէր։ Եվ ստանձնեցի այս աշխատանքը, որովհետև հասկացա, որ այս ոլորտում անելիք ունեմ եւ եկա այդ անելիքը իրականացնելու։ Ուր կգնամ սրանից հետո չեմ կարող ասել։ Կարող եմ ասել մերսի զրույցի համար։ Ասեք մանավանդ որ հիմա վերջին քաղաքական զարգացումների համատեքստում կարծեք այդ բառը դարձավ շատ օգտագործվող։ Մերսի։ Շնորհակալություն։